Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու եւ համակիրներ հավաքագրելու պայմանով Լոռու մարզի Ախթալա համայնքում եւ հարակից շրջանների մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Մի պուճուր շուտ ար էլի սուս։ Ինչքան շուտ։ Այնքան շուտ, որ քո փողը առաջինը քեզ տամ էլի։ Ամ ջան, եմ փողը տվի։ Չէ, սա կտամ, ապո, լավ, դրա տալով դուս եմ գալի, տալով բան եմ գալի։ Ա, դե փողերը լվացում արա։ Բանը, անոն, ինչ, լվացում, բանին է փչացել եմ, սես թղթով բանով հրաղ դրել, տետրի թղթով փչացեցի բան արի, որ ծածկեցի այն ախթալի փայը։ Ես մնում եմ մի հատ 100 մանեթ գույնը, տանը սրանք մը զբաղվեմ։ Դե հիմա տես ինչ ենք անում։ Գնում ենք կողես, սաղին տենում ենք, մենք խոսում ենք, ես որոշում եմ դրանցից որ մեկին պատասխանատու դնենք, որ իրանք կարան, որ ի վիճակ են, որ լաբավոյ աշխատեն, բայց ես ու դու մեջին դվիժենի կունենանք, էլի, ջոկիր։ Էդի մեր մեջին, էլի, որ երրորդ մարդ չիմանա։ Դե, всё, էդ մենք գիտենք։ Գնաց որ պետք չէ, ապա եկեք գնանք, ես խոսամ, ապա դուք ավել մեկ խոսա, դուք խոսալու ձևն էլ չգիտեք, գրած։ Եկեք գնանք անդի մարդ տնանք, մենք խոսանք։ Ես համոզվում եմ, ապա որ այդ մարդիկ մեզ կտրեն, իրանց գրանցվել է պետք չի, ոչ իրանց գրանցելն է պետք է։ Ասում է չի տվել, ասել է մի քանի օրից։ Բա երբ ասի մի քանի օրից, բա 10-ից 15-ը, ասել է լսի է։ Ամիսը բրծավ, ոչ մի բան չեմ էլ անելու։ Բա ասքանը տվել է, որ մայիսի 7-ին տղեր ասել այդ մի քանի հոգու հետ բան անես, որ վիրավոր տղեկի հետ։ Ասի ապեր, չէ, ասի ապեր, ես էսի դες երեկա լսեմ, էսա, այդ մուծումներս կանեմ, ես ավտոն մաշում եմ ընկեր ջան։ Ինձ ասի փող բերեք տվեք։ Հեչ պես մինիմումը 400, 500 մանեթ փող տեք տասի, ապո ջան ասի։ Էս էլ ամիսը զբաղվելու մա, հեչ պես, այդ մենակ հաբիկվա զախոդը։ Էն անգամ ամսի մեկին հանեց 800,000 փող տվեց։ Հաբի բերել ամենակ տարածքի 500,000-ն ա տվել, ու ինձ ասում է, սենց արա, անուն միջա։ Մի քանի վաղտից փողը ա, հլա լսեք, ես դվիժել եք ունեմ, նույնիսկ ասում ես, էսա պետք, էսա պետք է, ինձ ծախսի փող չի նա տվել, էս երկու օրը գնալ եմ Աբովյանի անտեն ամապեր։ Ասում է, 100,000 դրամ ա տալի։ Ասում է, ես մայիսի 8-ին, այդ բանի, անուն միջա, ինվալիդ տղեկի տանը ցածը, այդ նվերն է կորավ։ Էսա տենանք, այդ դրա հարցը ոնց են լուծեմ, այդ վստահելի անձի, հիմա ես մի հոգի ունեմ, ցուցակը հրես ձեռիս ա, սենց է դա, 20 հոգի մոտս կա, այն հնգորոս տղերի ա, նշանածով, բանով, ընտանիքով, բանով, կարգել ա, մոքրներով, նշանածի տատի պապով, բանով, դրա հարցը որ 100-ից ու մանեթ տան ստամ է գրեխին, Աշոտի տղին, դրանը 100-ով խոսացած բան ա, էլի, բրատ, շուտվա, պրոստը ասել ա բանից, անունն ինչ ա, մայիսից։ Լալսի, դու հմի գագոյ թիմում ես։ Հա, ես մի իրան բեսապ օգնում եմ, շատ ուժեղ։ Սաղ լծակներս տվել եմ իրանց, օգնում եմ կոնկրետնի։ Այսինքն Լոռում կարում ես դու դվիժենիկ ասի։ Բեսամ, բազես, ես ոչ թե կարում եմ, ես բեսամ էլ տալիս եմ։ Ասես, լսի, ինչքան ցուցակ ունես դու հիմա։ 11-ը։ Հա, 11-ը։ Էլի կարաս ավելացնես մինչև երկուս։ Չեմ խոստանում, չգիտեմ։ Բայց 11-ը մաքուր դվիժենի ա, հա։ Հա։ Հա, այդ 11-ից 3 Երևանից են, դա կարա ալի, թե չէ։ Մին էլ են որ ասում է 70 ա 50-ի տեղ։ Հաստատ։ Հա։ Երևան, թե սաղ տեղերը։ Հլանդե հաստատ դա ստանդարտ գին ա ալի, ինձ թվում ա։ Դե էստի ինչքան գիտեմ ստանդարտ չէ, կամ էլ կարող ա չգիտեմ, ասած ավելի լավ։ Ընդի կողքիններից հետ մի խոսա այդ հարցով ինչքան ա, ինչքան չի։ Կարող Դե ես դրա քեզ համար եմ հետ տամ, քեզ մեկին առանձին։ 50 տամ, էդ ասա հարցը։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։